Ես ուզում եմ ասել նաև, որ այս պատարագների շարքը շատ կարևոր է, որովհետև այո, ես այդ օրակարգը ձևակերպել եմ և բարձրաձայնել եմ և հետևողականորեն գնալու եմ այդ օրակարգով, բայց նաև սա կենդանի պրոցես է, որտեղ խոսակցություն է տեղի ունենում հանրության հետ, խոսակցություն է տեղի ունենում յուրաքանչյուրը ինքը իր հետ, խոսակցություն է տեղի ունենում Աստծո հետ, և ասենք դուք եթե հարցնեիք, մոտավորապես հարցնեիք, ինչու ես որոշեցի գնալ պատարագների, ընդ որում առաջիկայում էլի եմ գնալու, որովհետև ես նաև իմ եթերներից մեկում պարզաբանեցի, որ ես կարծում եմ, որ խոսքը մեր Սրբության Սրբոցի Մայր Աթոռի հոգևոր և բարոյական նորոգման մասին է, և այդ հոգևոր և բարոյական նորոգմանը հասնելու և մեր Սրբության Սրբոց մտնելու ճանապարհին մենք պետք է մաքրվենք։ Սա ինձ համար մաքրվելու ճանապարհ է ձեր ասած եզրագծին հասնելու համար, որովհետև իմ թեզը ո՞րն է, ես ասում եմ, մենք անդադ խոսում ենք արժեքահենք հանրության մասին, բայց մենք չենք կարող արժեքահենք հանրություն ունենանք, եթե մեր սրբության սրբոցը, մեր բարոյական և արժեքային համակարգի էպիկենտրոնը աղտոտված է։ Բայց հետո հասկանում ենք նաև այդ քննարկումների ընթացքում, որ ի վերջո դա տեղի է ունեցել մեր միջավայրում։ Այսինքն դա տեղի է ունեցել, որովհետև մենք ենք թույլ տվել, դա տեղի է ունեցել, որովհետև մենք այդ ամենի ականատեսն ենք և մեր ականատես լինելու բերումով մասնակիցը։ Ուրեմն եթե մենք ասում ենք, որ ուրիշները արժանի չեն մեր սրբության սրբոցին, իսկ արժանի չեն, բայց մենք էլ պետք է նախ արժանանանք։ Եվ այդ է պատճառը, ինչ ենք գնում պատարագի, ինչ եմ հաղորդություն ընդունում և շարունակելու եմ հաղորդություն ընդունել, որպեսզի իհարկե գնալու ենք Մայր Աթոռ դա, երբ որ բավարար չափով մաքրված կզգամ ինձ այն ժամանակ։